Բարի առավոտ, առաջին ալիքի ուղիղ եթերում առավոտ լուսոտ ծրագիրն է, այսօր մարտի 5-ն է, մայրաքաղաքում առաձյուն է գալիս, բայց եւ այնպես մեր գարնանային տրամադրությունը հուսամ չի տուժել դրանից, քանի որ առջևում նաեւ կանանց միամսյակն է շուտով կմեկնարկի եւ մեզ տղամարդկանց համար կարծում եմ ամենահաճելի ժամանակահատվածը պետք է լինի, իսկ եթե ոչ, պետք է փորձենք, որ դա հաճելի լինի գոնե կանանց համար։ Եվ եթե թույլ կտաս անդրադառնալով հենց կանանց մեկ ամսյակին ներկայացնենք հաջորդ հարցազրույցի թեման եւ այսպես մարտի 8-ին հաջորդող առաջին իսկ աշխատանքային օրը, այսինքն մարտի 9-ին մեկնարկում է Երևանի քաղաքապետարանի «Ձեզ համար կանայք առողջապահական ակցիան» եւ ակցիայի մասին ավելի մանրամասն այս պահին կզրուցենք Երևանի քաղաքապետարանի առողջապահության վարչության պետ Կամսար Բաբինյանի հետ։ Բարի առավոտ, պարոն Բաբինյան։ Բարի առավոտ։ Այս տարի ակցիան ընդգրկում է 5 ուղղություն։ Կներկայացնեք որոնք։ Այո, դուք ճիշտ եք, մարտի 8-ից ապրիլի 7-ը Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի նախաձեռնությամբ արդեն սա դարձել է ավանդույթ։ Երևան քաղաքում կատարվում է «Ձեզ համար կանայք» խորագիրը կրող առողջապահական ակցիան, եւ մենք այս տարի ընտրեցինք 5 ուղղություններ, որոնք են ընդհանուր վիրաբուժություն, գինեկոլոգիա, ակնաբուժություն, վահանաձև գեղձի հետազոտություն եւ համակարգչային տոմոգրաֆիկ հետազոտությունները։ Ինչու հենց այս 5-ը։ Ես ձեզ ասեմ, որ ակցիան կրում է ավանդական բնույթ եւ հաշվի առնելով դա, բացի դրանից նաեւ մեծ բժիշկներից նաեւ տալիս է ինչ որ հետաքրքիր ստատիստիկ հետազոտական տվյալներ եւ նայելով վերջին ժամանակահատվածի այս բոլոր դիմումները քաղաքացիների, որոնք դիմում են հիմնականում այս պրոֆիլներն են, որ դիմելությունը շատ է։ Ես կուզենամ ասեմ, որ նախորդ տարի էլ մենք ակցիան անելուց աննախադեպ էր դիմելության քանակը, այո, 26000-ից ավել քաղաքացի դիմեց այդ ակցիային եւ շուրջ 1936 վիրահատությունից միայն 800-ը ակնաբուժական պրոֆիլի վիրահատություններ էր եւ բնականաբար դիմումները ավելի շատ էր։ Նույնն էլ կարող եմ ասել եւ գինեկոլոգիական պրոֆիլի մասին, ուստի այս տարի եւս մեր կողմից ընդգրկվեցին ակցիային այդ նույն պրոֆիլները։ Ինչ վերաբերում է վահանաձև գեղձի հետ կապված, ինչու ենք հենց այդ հետազոտությունը, դուք գիտեք, որ Հայաստանի Հանրապետության տարածքը համարվում է յոդի դեֆիցիտի հետ կապված էնդեմիկ օջախ եւ բավականին մեծ է մեր կանանց շրջանում, նաև տղամարդկանց շրջանում էլ կա վահանաձև գեղձի հետ կապված հիվանդությունները, ուստի սա նաև փորձում ենք ինչ որ պրոֆիլակտիկ վաղ հայտնաբերում, այսինքն այդպիսի նաև ուղղվածություն ունի այս ակցիան, ոչ միայն բուժել, նաև պրոֆիլակտիկ վաղ հայտնաբերում, նաև դա էլ է իր մեջ։ Դե վաղ հայտնաբերման հետ կապված նաև հետաքրքիր մի ակցիա մեկնարկեց, երբ առողջապահության նախարարությունը այսօր այդ ոլորտոց աշխատողներին տալիս է փաթեթ եւ բոլորը սոցիալական փաթեթում մատեղ ունեցած պարտավոր են նույնիսկ տարեկան մեկ անգամ անցնել բուժ։ Այո, դա շատ, ես ասեմ, դա շատ լուրջ, շատ ծրագիր է իրենից ներկայացնում, որ կարողանանք հիվանդության վաղ հայտնաբերում, այսինքն ամենակարևորը այսօր ամբողջ աշխարհում բժշկության մեջ դա վաղ հայտնաբերումն է, այսինքն եթե դու կարողանում ես վաղ հայտնաբերես, դու կանխարգելում ես հետագա բոլոր բարդությունները։ Եվ ես հույսով եմ, որ այս ծրագիրը կնպաստի եւ մեծ արձագանք եւ տարածում կունենա։ Ինչպես հասկացանք, ակցիան արդեն իսկ ունի մեծ արձագանք, որովհետեւ բոլոր կանայք սպասում են։ Բնականաբար ես հաշվի առնելով այս վերջի ժամանակահատվածի արդեն արձագանքները, զանգերը մեր քաղաքապետարան, բնականաբար ես ակնկալում եմ շատ մեծ։ Պարոն Բաբինյան, քանի որ փոքր-ինչ ամփոփեցիք նախորդ ակցիայի ցանկացողների քանակը եւ արդյունքները, հետաքրքիր է իմանալ այս տարի ինչպես է դա տեղի ունենալու եւ կարգը քաղաքացին ինչպես պետք է դիմի, ինչ դիմում պետք է ներկայացնի եւ նաեւ հետաքրքիր է իմանալ թե ինչպես է որոշվում, որ դիմողին վիրահատել, որին ոչ, այո։ Ես ասեմ, որ առաջինը պետք է քաղաքացին իր անձնագրով դիմի իրեն տարածքի սպասարկող ամբուլատոր պոլիկլինիկական հաստատություն, որտեղ բժշկի կողմից կատարվի իրեն առաջնակի զննում, հարկ եղած դեպքում նաև լաբորատոր գործիքային հետազոտություն կատարվի, դա ամբուլատոր պոլիկլինիկական հաստատությունում։ Եթե կարիքն առաջանա ավելի
մանրազնին եւ ավելի նեղ մասնագիտական հետազոտության ուստի հիվանդը այդ քաղաքացին կուղեգրվի ստացիոնար։ Ստացիոնարում արդեն կատարվի արդեն ավելի մանրակրկիտ հետազոտություն եւ որի ընթացքում կորոշվի հիվանդը կարիք ունի վիրահատության, թե ուղղակի կարիք ունի ընդհանրենք կոնսերվատիվ բուժման։ Դեղամիջոցներով։ Այո։ Հետաքրքիր է նաև իմանալ կազմակերպիչները արդյոք հետամուտ լինում են կազմակերպման որակին նկատի ունենալով, որ բնականաբար ցանկացողները շատ են եւ գուցե հերթեր կգոյանան, ինչ որ խառնաշփոթ տեղի չունենա, ինչպես է դա այդ հարցը լուծում։ Ես սա տեղին էր հարցը, հաշվի առնելով այդ մեծ զանգվածը եւ քաղաքապետ Տան-Մարկյանի հստակ հանձնարարական կա, որպեսզի ով որ կդիմի ակցիայի ընթացքում եւ ով որ կհերթագրվի, անկախ ակցիայի ավարտից այդ քաղաքացին, եթե պետք է հետագայում ստանա բուժում, պարտադիր ստանալու է։ Այսինքն դրա մասին պետք չի անհանգստանանք, դրա մասին բոլոր մենք Այսինքն քաղաքացին էլ պետք է իմանա, որ դրա ժամկետի սղության համար ապրիլի 7-ով չի ավարտվում։ Այսինքն եթե ինքը ապրիլի 6-ին ենթադրենք գնացել եւ հերթագրվել է վիրահատության, այսինքն կարող է իր վիրահատության հերթը գա, ենթադրենք մայիսին, ինքը մայիսին վիրահատվել է։ Քաղաքացին պետք է իմանա, որ 1 ամսվա ընթացքում կարևոր է հերթագրվել, ոչ թե հասցնել եւ հետազոտվել ու Ես խնդրի մեր քաղաքացիները մի քիչ լինեն համբերատար, որովհետեւ դուք 26000 դա ահռելի մեծ զանգված է, մեր բժիշկներն էլ, բոլորն էլ շատ համբերատար եւ սիրով իրենց մասնագիտական պարտքը կատարում։ Պարոն Բաբինյան, նշեցիք մեր բժիշկները, այսինքն քաղաքացին իրավունք չունի իր ուզած բժիշկին դիմի։ Գոյություն ունեն հատուկ տեղեր, որտեղ պետք է Չէ, ուրեմն քաղաքացին ես ասացիք, որ դիմում է իրեն սպասարկման տարածքում գտնվող պոլիկլինիկա, որովհետեւ տեղամասային թերապևտը ամենալավը գիտի իր տեղամասային սպասարկման տարածքում գտնվող քաղաքացիներին, որտեղ ոնց է լինի, իրանք առնչվում են։ Հանդիպել են։ Այո, առնչվում են, հանդիպել են, տարբեր հարցերով քաղաքացիները մտնում են պոլիկլինիկաներ իրանք, ուստի ուզում ենք սկսենք հենց որ դիմեն իրանք։ Հետաքրքիր է նաև պարոն Բաբինյան, Երևանի քաղաքապետարանի առողջապահության վարչությունը առաջիկայում առողջապահական այլ ծրագրեր կունենա, թե ոչ։ Ուրեմն դուք գիտեք, որ էլի ինչպես ասեցի, ավանդույթ է դարձել մեր Տան-Մարկյանի կողմից այդ ակցիաները, երկրորդն էլ դա Երևանյան ամառն է, որոնք էլի շարունակվում են երկար 2-3 ամիս շարունակվում են եւ դրա մեջ ունի նաեւ առողջապահական կոմպոնենտ, որը որ անցյալ տարի օգոստոսի 1-ից մինչև օգոստոսի 15-ն էր այդ առողջապահական ակցիայի մեջի առողջապահական կոմպոնենտը։ Սիրտանոթային այնտեղ հետազոտություններ մեր կողմից կազմակերպեցին, նորից Վահանաձև գեղձի հետազոտություններ կազմակերպեցին, այսինքն հիմնական ամենապահանջված եւ ամենաթիրախային, որտեղ սիրտանոթային հիվանդություններն այսօր ամբողջ աշխարհում նաեւ լայն տարածում ունեն։ Պարոն Բաբինյան, հետաքրքիր է, քանի որ ակցիան շարունակվել է ժամկետներից հետո նույնպես, իսկ կլինեն մարդիկ, ովքեր կհերթագրվեն հիմա, բայց հնարավորություն կլինի ծառայությունը մատուցել հաջորդ տարվա ակցիայի ընթացքում կամ չգիտեմ։ Չի թվում, որ այդքան երկար կտևի, բայց այսինքն փաստորեն բոլոր ցանկացողները դիմումատուները հաստատ կսպասարկվեն մեկ ամսվա ընթացքում եւ դրանից հետո 2-3 ամիսների ընթացքում անպայման իրանք կօգտվեն ակցիայից։ Միայն եւս մեկ անգամ նաեւ նշենք հեռուստադիտողների համար հատկապես, որ երբ խոսքը գնում է վիրահատությունների մասին, որ ոչ ոքի մասին թյուր կարծիք չկազմվի, թե ինչ-ինչ չվիրահատեցին, դա արդեն բժիշկն է որոշում հարկը կա վիրահատության, թե չկա, իսկ թե չկա հարկը վիրահատության, ապա բնականաբար բժիշկն է որոշում կա, թե չկա հարկ վիրահատելու։ Հիշեցնենք նաև այս ծրագրի մասին եւս մեկ անգամ հեռուստադիտողին, քանի որ վստահ եմ կլինեն մարդիկ, ովքեր այս պահին միացան, խոսում ենք ձեզ համար կանայք առողջապահական ակցիայի մասին, որը կմեկնարկի մարտի 9-ին Մայրության եւ Գեղեցկության տոնի հաջորդ օրը եւ կտևի 1 ամիս, այս 1 ամսվա ընթացքում բոլոր ցանկացողները քաղաքացիներ, այն կանայք, ովքեր որևէ գանգատներ ունեն, հետեւյալ 5 ուղղություններով աչքի, գինեկոլոգիական, ընդհանուր վիրաբուժական եւ 2 հետազոտական համակարգչային տոմոգրաֆիա եւ Վահանաձև գեղձի հետազոտությունը։ Անձնագրերով պետք է մոտենան իրենց ամբուլատոր պոլիկլինիկաները, որտեղ եւ սպասարկում են ու գրեն դիմումները։ Շնորհակալություն։ Հիշեցնենք եւս մեկ անգամ, որ տաղավարում մեր հյուրն էր Երևանի քաղաքապետարանի առողջապահության վարչության պետ Կամսար Բաբինյանը։ Շնորհակալություն։